Կասեքին մատնողները ինչ են պատրաստվում անել, այստեղ նաև քիչ առաջ ասացին, որ այսօր կամ վաղը թույլտվություն են ստանալու, որպեսզի Զանգելանի հատվածում մեկնարկեն որոնողական աշխատանքները։ Գիտեք, ես չեմ հավատում արդեն այդ ասեկոցներին, որովհետև արդեն ամիս, մեկ ամիս ավելա, մենք ամեն օր այդ էսերկորն ենք լսում, ամեն օր, երկու օրա իրանցում, ես չեմ հավատում, եթե իրանք պաշտոնապես կհայտարարեն, որ այսօր ու վաղը կմտնեն, մենք շատ սիրով կսպասենք էսերկորն էլ, այսքան սպասել ենք, էսերկորն էլ կսպասենք, իսկ եթե իրանք պաշտոնապես չհայտարարեցին, մենք հետագա քայլերը կլինի ռուսական դեսպանատան դիմաց, որովհետև այսօր մեր միակ պահանջն է արդեն դիմենք Ռուսաստանին, որովհետև մեր պետական ատյաները անզոր են, իրանք չունեն ուժ, որ մեզ օգնի։ Նիկոլ Փաշինյանը ևս մեկ անգամ կասեք անձամբ։ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ այդ տարածքները իրաց շրջաններն է, մենք ոչ մի ձև չենք կարում բանակցություններ վարենք, մնում է, որ մեզ օգնի երրորդ պետությունը։ Ասել է, որ որևէ նծակ այս բանին չկա։ Չկա, չէ։ Կարմիր խաչն էլ ասում եմ, մենք պատրաստ ենք, նախարարությունն էլ ասում, որ մենք պատրաստ ենք, մնում է, որ Ադրբեջանը թույլ տա, այսինքն հիմի տեսեք, մենք ենքան ենք արդեն իջնում, որ ուզում ենք Ադրբեջանի խնդրենք, հա, որ մեր երեխեքի մարմինները, հա, ովքեր էլ որ անհետ կորած են, թաքնված են, նրանց որոնողական աշխատանքները հենց Ադրբեջանն անի, այդքան իջնենք մենք, հար իրա մեր հայ ազգին, ինձ թվում է չէ։ Հիմա Լաչինն էլ պիտի հայտնվի արդեն Ադրբեջանի վերահսկողության ներքո, գիտենք Քելբաջարն էլ հայտնվել, ինչ օրինակ առաջարկներ էին հնչում, որ այս գործընթացը չպետք է իրականացնել, ինչ գերեվարվածները չվերադարձվեն։ Գիտեք, այնտեղ կետ կա նշած 8-րդ կետն է, որ ամեն դեպքում այս կետերը պիտի արվել, հետո նոր հողերը հանձնել։ Արդյունքում տեսեք, մենք այսօր արդեն հանձնել ենք ինչ որ մի օր, հա, բայց մենք ոչ մի ուրիշ արդյունք չունենք։ Ունենք, դուք որպես լրատվամիջոց տեղյակ եք, որ գերիները դուրս են եկել, մի հատ մեկին տեսակ, մեկը մի հատ եկա խոսած, որ ասեց, ես գերի եմ, դուրս եմ եկել, կամ են, որ ասում են անտառներից դուրս հանեցին, դուք հավատում եք դրան, ես չեմ հավատում։ Ինչ քայլերը կձեռնարկելու հիմա։ Հետագա քայլերը, որ պիտի անպայման մենք ևս մեկ անգամ, որովհետև դիմել ենք արդեն ռուսական դեսպանությանը, ևս մեկ անգամ պիտի նամակ հղենք, տեսնենք ինչ պատասխան կլինի, իսկ այդ ընթացքում մեր գործողություններին դեռ կսպասենք ևս էֆոր, ոնց որ Մալխասյանը ներկայացրեց, բայց չգիտեք ինչի, ինքը ընդհանրապես ոչ մի բանի հետ կապ չունի ու ամեն անգամ ինքն է այս ամեն ինչի տակից փորձում դուրս գալ, իսկ մնացածները, որ ներսում են ու կարան անպայման պատասխան տան, չեն տալու, ուր է իրանց նշանյան վարդանը, երբ որ անձամբ ինքը իրա երեխին էլ, այստեղ զորամասում ծառայում 10 օր առաջ զենքը ասելա թող ու փախի, ոչինչ, լուչը դու դրա համար դատվես, ու ոնց կդատվես, նենց էլ կդատեն, այնպես էլ մենք դրա տակից չոր դուրս կգանք, անգամ մեր հրամանատար Արսեն Աբգարյանը նշանյան վարդանին, հա, ես չգիտեմ ինքը այստեղ ո՞վ է, ասելա ինչ լավ է, որ տղես ընդեղ չէր, դուք հասկանում եք, ոչինչ այդ 34 տղերքը, բայց որ Նշանյանի տղեն հետա փախ է եկել, այդ լավա, որ ինքը ընդեղ չէր, ու դրանից հետո դուրս են գալի, ես հենց իրանց լուսանկարը հրապարակել եմ, դուրս են գալի, չգիտես ինչի համար են շատ ուրախ ու լուսանկարվում են, ասմա տղերքը խնդրեցին, ինչ խնդրեցին, որ մեր ընկերները չկան, մենք մի հատ էլ ժպիտով նկարվենք, որ մեր կյանքը քաղցրեր, մենք դուրս ենք եկել, այդ ցավալի է, ուղղակի ցավալի է, ես մեծ ցավ եմ ապրում։